Գագա Բաբայան, որը որ բացի իմ ընկեր լինելուց, նաև այսօր շատ առաջադեմ ինձ համար, առաջադեմ եւ անսովոր հյուրընկալության բիզնեսի մեջ եմ։ Տուրիզմում շատ կարևոր է հասկանալ, որ մենք վաճառում ենք ժամանակ։ Այսինքն, մենք գնում ենք հյուրից ժամանակ կամ մահանում, այն ինքը ունի 24 ժամ, այդ 24 ժամում գործողություններ է անելու։ Հիմա այդ քո 2-3 ժամվա համար առաջարկած այդ գործողություններով արժի այդ գինը թե չէ։ Ինձ հեշտ չէ։ Իմ առաջի product-ը եղել է 2007-ին Yerevan Free Walking Tours։ Ու ես շատ եմ տանջվել դրա համար, հա, ես այնտեղ poster եմ խնդրել եմ ծանոթ մեկին դիզայների, որ անվճար իմ համար էt արել է դիզայնը, poster-ներ եմ տպել, մի ուրիշ ծանոթի տպարանում flyer-ներ եմ տպել, ու Երևանը ամբողջ փակել էի այդ poster-ներով, ու ես հյուսային պողոտայում կամ վերնիսաժում գնում էի, տեսնում էի, թե ինչ որ այլ տեսքով մարդ եմ տեսնում, մոտենում էի, ես բաժանում էի։ Այսպես ասեմ, բովանդակությունը միանշանակ կարևոր է, բայց երբ դու հայրեն լեզվով, հայրեն առոգանությամբ բանաստեղծություն ես, պոեզիա ես կարդում, տուրիստն է կարդում, հյուրերի, ոչ, տեղացի պոետ, հյուրերի համար, ովքեր չեն հասկանում, բայց իրեն գտնվում են բնության, ինչ-որ այդպես հրաշալի մի վայրում, այդ միջավայրը ու քեզ շրջապատում է նաև կենթանի երաժշտությունը, այստեղ էմոցիաներ են, թե ինչպես անթարապես հայ ելևեջը, երաժշտական, հայ խոսքը, բառը եւ հայ բնությունը իրար հետ շահ կապվում, իրար հետ միքսվում, ու ինչ էմոցիա ենք մենք տալիս մեր հյուրին։